ունեցել։ Ռազմավարությունը ներկայացվել է հանրային քննարկման, տեղադրվել է idraft.am էլեկտրոնային հարթակում, ստացել ենք բազմաթիվ կարծիքներ, որոնք ի ուրախություն մեզ բավականին դրական են։ Իհարկե, որոշակի նկատողությունների, դիտողությունների տեսքով էլ կարծիքներ ունենք, որոնք քննարկվել են նախարարությունում և նախագծի շրջանակներում կատարվել են համապատասխան փոփոխություններ։ Քննարկում ենք ունեցել դիտորդների խմբի հետ, մանրամասն քննարկման առարկա են դարձվել իրենց հայտնած կարծիքները և ամփոփման շրջանակներում նաև կատարվել են համապատասխան փոփոխություններ, որոնք առաջարկվել են դիտորդների խմբի կողմից։ Իհարկե, նաև աշխատել ենք պետական տարբեր մարմինների հետ և ամփոփել ենք նաև իրենց կողմից ներկայացված առաջարկներն ու դիտողությունները։ Նախագծի տրամաբանությունը կայանում է հետևյալում. Նախագծում նախանշվել են նպատակները, այն նպատակները, որոնք հետապնդում է ռազմավարությունը և որոնց մենք պետք է հասնենք ռազմավարության և միջոցառումների ծրագրի գործնականում իրագործմամբ։ Նպատակները հիմնականում հետևյալներն են՝ ունենալ միջազգային չափանիշներին, պահանջներին համահունչ քրեակատողական և պրոբացիոն համակարգ, ունենալ քրեական ենթամշակույթի ծերծ համակարգ և ունենալ չկորումպացված համակարգ, այսինքն կոռուպցիոն մեխանիզմների ծերծ համակարգ։ Հիմնական ուղղությունները, որոնց շուրջ խարսխված են միջոցառումները և համապատասխան ծրագրերը, հետևյալներն են։ Առաջին հերթին օրենսդրական դաշտի կատարելագործում, քանի որ օրենսդրությունը ըստ էության ամեն ինչի նախադրյալն է և հիմքը։ Մենք խնդիր ունենք ընդունելու նոր քրեակատարողական օրենսգիրք, որը ներկայումս գտնվում է լրամշակումների փուլում։ Ժամկետային առումով մյուս ամսվա սկզբին, կարծում եմ, կամ վերջին են, կդրվի հանրային քննարկման և կուղարկվի պետական մարմիններ կարծիքի։ Նոր քրեակատարողական օրենսգիրք ունենալու պահանջը նախփոխում է 2015 թվականի կատարված համանդրության փոփոխություններից և մի շարք այլ հանգամանքներից, քանի որ մեր հիմնական նպատակներից մեկը, որ ես չնշեցի, նաև հանդիսանում է անցում պատժողական քաղաքականությունից դեպի վերասոցիալականացման քաղաքականություն։ Այս նպատակի իրացման ուղված գործիքակազմերը պետք է նախատեսվեն քրեակատարողական օրենսգրքում։ Բացի քրեակատարողական օրենսգրքի նաև անհրաժեշտ է մի շարք դրամշակումներ կատարել ենթաօրենսդրական ակտերում, կանոնակարգելով ոլորտին վերաբերող հարաբերությունները։ Բացի օրենսդրական փոփոխություններից, իհարկե շատ կարևորվում է դատապարտյալների բաժի կրման պայմանների բարելավումը։ Այս ուղղության հետ կապված նախատեսվում է քրեակատարողական հիմնարկների օպտիմալացում և նոր քրեակատարողական հիմնարկների կառուցում, ինչպես նաև արդեն իսկ գործող քրեակատարողական հիմնարկներում հիմնանորոգման աշխատանքների կատարում և նաև տեխնիկական միջոցներով հագեցնելու ուղղված գործողությունների կատարում։ Օպտիմալացման տեսանկյունից նախատեսվում է նոր քրեակատարողական հիմնարկի կառուցում, որտեղ կտեղափոխվեն Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում և դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում պատիժկրող դատապարտյալները։ Նախատեսվում է Հրազդան քրեակատարողական հիմնարկի դատապարտյալներին տեղափոխել Սևան քրեակատարողական հիմնարկ, քանի որ պայմանները բավականին վատար են Հրազդան քրեակատարողական հիմնարկի, և նախատեսվում է ապամոնտաժել Գորիս քրեակատարողական հիմնարկը և կառուցել նոր քրեակատարողական հիմնարկ նախնական պլաններով Խնձորեսկում, նորից երևի Գորիս քրեակատարողական հիմնարկ անվանումը։ Սրանք իմ կողմից նշված նոր քրեակատարողական հիմնարկները տարբեր լրակազմեր են ունենալու, տարբեր թվականակով լրակազմեր։ Ես կնշեմ Սիլիկյան թաղամասում կառուցվելիք քրեակատարողական հիմնարկի լրակազմի թվականակը, որ նախատեսվում է 1200 թվականակով լրակազմի ստեղծմամբ, և քանի որ նախատեսվում է նաև դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի տեղափոխում նոր կառուցվելի քրեակատարողական հիմնարկ, նախատեսվում է 200 հիվանդանոցային մահճակալի նախատեսում այս քրեակատարողական հիմնարկում։ Ինչ վերաբերում է մյուս բոլոր քրեակատարողական հիմնարկներին, ապա անցավոր ենթամշակույթի հաղթահարման հետ ուղղակի կապ ունի նաև գործող քրեակատարողական հիմնարկներն բաժի պայմանների բարելավումը և նաև
աճի կրման հավասար պայմանների ապահովումը, այսինքն չեն լինելու որոշակի արտոնյալ խմբեր, ովքեր օգտվելու են որոշակի իրավունքներից, ոչ օրենքով իհարկե վերապահված, այլ պատիժը կրելու են հավասար պայմաններում, ինչպես բոլոր դատապարտյալները պատիժ կրող անձինք։ Հաջորդ ուղություններից է վերասոցիալականացման կարևորագույն ուղղությունը։ Վերասոցիալականացման հետ կապված շեշտադրումը իհարկե կատարվելու է պրոբացիոն ծառայության վրա։ Նախ պետք է մենք հստակեցնենք պրոբացիոն ծառայության կարգավիճակը, ծառայության տեսակը, թե ինչպիսի ծառայության տեսակ է այն համարվելու ապագայում, երկրորդ տրամադրենք համապատասխան գործիքակազմ, որպեսզի պրոբացիոն ծառայությունն առավել ըստեյության և օգտակար կերպով կարողանա իրականացնել իր գործառութային առաքելությունները, և այստեղ մենք իհարկե կարիք ենք զգալու նաև նոր աշխատակիցների ներգրավման, որոնք կանցնեն համապատասխան վերապատրաստումներ գործիքակազմերի, ընդլայնում են նախատեսում և վերասոցիալականացման արդեն թիրախային ծրագրերի իրականացում, որոնք իրականացվեն պրոբացիոն ծառայության հետ մեկտեղ։ Իհարկե այս վերապատրաստման և վերասոցիալականացման ծրագրերի անմասն չի մնա աջակցություն դատապարտյալին հիմնադրամը, որի առողջացման ուղղությամբ այսօր էլ գործունք հայլեր են ձեռնարկվում։ Մենք գիտենք, որ դատապարտյալների հիմնադրամը գործել է մի քանի տարի բայց գործունեության արդյունքում ոչ այնքան դրական արդյունքի ենք ականատես եղել, այսինքն նրա հիմնական նպատակը հենց դատապարտյալների վերասոցիալականացումն է և դատապարտյալներին աշխատանքի ներգրավումը։ Ես վստահեցնում եմ, որ այս ուղղությամբ նախարարությունը գործունք հայլեր է ձեռնարկում և մոտ ապագայում մենք կունենանք, այլ ասել, արդեն գործող հիմնադրամ, որը կիրականացնի իր բուն գործառութային առաքելությունը, այսինքն կներգրավի դատապարտյալներին համապատասխան վարձու աշխատանքների իրականացմանը և կծառայի իր նպատակին։ Հաջորդ կարևոր ուղղությունը դա բժշկական պաշար սպասարկման ապահովումն է քրեակատարական հիմնարկում պատիժ կրող անձանց նկատմամբ։ Կառավարությունն արդեն ընդունել է 825N որոշման մեջ լրացումներ փոփոխություններ կատարելու մասին որոշման նախագիծը, այսինքն ուժի մեջ հմտել, և մենք, ինչպես գիտեք, արդեն հունվարի 1-ից ունենք ձևավորված քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ը, որը իրականացնելու է բժշկական սպասարկումը դատապարտյալների 4 հիմնական ուղություններով՝ հոգեբուժական ծառայությունների մատուցումն է, թերապևտիկա, ստոմատոլոգիա և գինեկոլոգիա։ Այսինքն այս 4 ուղություններով պարտականություն է տրված այն քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ին, որը արդեն պետք է ապահովի քրեակատարողական ծառայությունում համապատասխան բուժ սպասարկող անձնակազմի ներկայությունը։ Բացի այդ, քանի որ գաղտնիք չէ, որ դատապարտյալների հիվանդանոց քրեակատարական հիմնարկը գտնվում է, կարելի ասել, անմխիթար վիճակում, մենք հայլեր ենք ձեռնարկել, որպեսի բժշկական սպասարկումը դատապարտյալների հետ կապված պատշաճ մակարդակում իրականացվի, քաղաքացիական հիվանդանոցներում ստեղծվեն համապատասխան ստորաբաժաններ, բաժանմունքներ, որտեղ կիրականացվի հենց դատապարտյալների բժշկական սպասարկումը։ Սա գտնվում է կատարման փուլում, փոքրինչ մանրամասն է, մենք ունենք կառավարության որոշում 500 և ավել մահճակալ ունեցող հիվանդանոցներում պետք է առանձնացվեր համապատասխան ստորաբաժանումը, ընտրվել են 4 քաղաքացիական հիվանդանոցներ, ներկայումս աշխատանքները այդ ուղղությամբ տարվում են։ Հաջորդ կարևոր ուղղությունը, որը մտնում է վերասոցիալականացման ուղղության մեջ, ես չնշեցի, դա կրթական ծրագրերի իրականացումն է քրեակատարողական հիմնարկներում։ Ներկայումս մենք ունենք ծրագիր, որի մասին, եթե ցանկանաք ավելի մանրամասն իմ գործընկերը կխոսի, հանրակրթության իրականացման հետ կապված, այսինքն քրեակատարողական հիմնարկներում պատիժ կրող համապատասխան կատեգորիայի անձանց հանրակրթության իրավունքը ապահովելու ենք պետության
գոյության հաշվին, իհարկե տարիքային որոշակի շեմ գոյություն ունի այն անձանց, ովքեր կարող են հավակնել պետության հաշվին հանրակրթության իրավունքի իրացման, եւ մի շարք այլ կարեւոր ուղղություններ էլ ունենք, որոնց մասին կարծում եմ խոսի իմ գործընկերը, ես սիրով կպատասխանեմ ձեր հարցերին ոլորտի հետ կապված, շնորհակալություն։